մոմը տեսեք, մեր ընկերը քիչ առաջ սաղ ներկայացրեց, մեր ես ընկերը փաստացի ներկայացրեց։ Մի բան էլ ես եմ ուզում ավելացնեմ, որ մենք սպաներս միշտ վարձատրվել ենք Հայաստանի Հանրապետությունից եւ մեզանից պահել են եկամտահարկ։ Եվ այդ եկամտահարկը միանշանակ պահվելա Հայաստանի Հանրապետության կողմից։ Այսօր արդեն 7-րդ ամիսնա, սեպտեմբեր, հոկտեմբեր, նոյեմբեր ամիսնա, որ ընդհանրապես հոշակ չենք ստանում, ես ինքս 20 թվականի տեղահանված եմ։ Այս վերջի կառավարության նիստի ժամանակ ֆինանսների նախարարը ինքը շեշտեց, ասեց, այսպես ասեց, դաժե հոշակ ստանում են, ինչ անեն, եթե նպաստ են ստանում։ Ասեմ իմանաք, որ 20 թվականի տեղահանվածները կամ փախստականները, ովքեր որ գտնում են Հայաստանը, ընդհանրապես ոչ մի նպաստ, ոչ մի նպաստից չենք օգտվում մենք։ Մենք մեր տանվարձերը վճարում էին Արցախի Հանրապետության կառավարության կողմից, այսպես ասած, այդ 40,000-ական դրամների մասին է խոսքը։ Հիմա տեսեք, այո, միջև այս տեղանությունը սրանից հետո ընդհանրապես չենք ստացել։ Վերջի թոշակը, որ ստացել ենք, եղել է օգոստոս ամիսը։ Հիմա ֆինանսների նախարարը ասում է, մենք թոշակ ստանում են, ինչ անեն, եթե նպաստ են ստանում։ Հիմա պարոն Բեխաբար նախարար, ես տենց եմ ասում, էլ ինքը ընդհանրապես խաբար չունի, ինչա կատարվում։ Անտեղյակ նախարար, ծառայացնեմ ինձ խաբար կունենալի ծառայացնի։ Անտեղյակ նախարար, հիմա ասեք, տեսնեմ ես ինչ նպաստ եմ ստանում, որ իմ թոշակս էլ կտրել եք մի հատ։ Այսօր այդ թոշակը տալիս էինք տանվարձ, մնացած բաներով էլ յուլ էինք գնում։ Հիմա 3 ամիս է ընդհանրապես թոշակ չկա։ Այդ թվում նաև ոչ միայն մենք, այլ մեր մեծերն էլ, տարեց մարդիկ էլ չեն նույն ձևի թոշակ ստանում, նույն ձևի իրենց թոշակներն էլ են կտրել, նույն ձևի ինենք նպաստներից էլ են զրկված։ Հիմա տեսեք ինչ է կատարվում, մեզ ստիպում են, որպեսզի ընդունենք, այսպես ասած, Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն, բայց մենք սենց տենց Հայաստանի Հանրապետության քաղաքացի ենք, մենք ունենք կապույտ ազնագիր, այս կապույտ ազնագրով մենք ցանկացած կառույց մենք մտել ենք ստեղ, միգրացիոն նախարարությունն ենք մտել ենք մարդու իրավունքների պաշտպանը, կառավարությունն էլ, մենք այն ժամանակ կարգավիճակի հարց էինք բարձրացնում, ու մեզ ասում էին, ի՞նչ եք ասում, ի՞նչ կարգավիճակ, դուք Հայաստանի Հանրապետության քաղաքացի եք։ Հիմա այո, միգրացիոն ծառայությունից էին տենց ասում, մարդու իրավունքները, հիմա միգրացիոն ծառայություն ասում, չէ, ոչ միայն ճամփորդական, ասում են մարդիկ եկել են երկրորդ պետություն։ Ինչ երկրորդ պետության մասին է խոսքը, կամ ինչ ճամփորդական, ասեմ տեսեք ինչ են ուզում, ուզում են հասած է, որ գրած է քաղաքադրոտ ազատամերտիկների 10-ը, ինչ որ մի հասց է գրած լինի, այսինքն քաղաք Երևան խոսքի, ինչ որ մի հասց է լինի գրած, ու տրանովել սրանք Արցախի թեման փակում են, միանշանակ օգնում են Ադրբեջանի Հանրապետության իշխանություններին են օգնում, ուրիշ ոչ մի բան չեն անում, որ մենք վաղը չկայենանք մեր գույքի համար բողոքարկենք, կամ չգիտեմ ինչ անենք։ Այսօր բազմաթիվ մարդկանց գնում ես վարորդական իրավունք վերցնելու կամ փոխելու համար, ասում են դուք Հայաստանի Հանրապետության քաղաքացի չեք, պետք է քաղաքացի դառնաք, որ ընդունեք, ու տենց շարունակ, ամեն ինչն էլ էտա։ Սաս թվի հետո ընդհանրապես նման խնդիր չի եղել, այն օրվանից, որ ամսի 19-ից հետո, այս վերջի պատերազմից հետո, ասես խնդիրները այդ ժամանակ են առաջացել, եւ մենք էլ այսօր հայտնվել ենք, այսպես ասած, անելանելի վիճակում։ Դրա համար մենք ամեն օր գնում ենք Ֆրանսիայի դեսպանատնից հումանիտար ապաստան ենք խնդրում։ Մենք չենք ստանում, ընդհանրապես մենք ոչ մի աջակցությունից չենք օգտվում, խոսքը գնում է 20 ովքեր որ ստեղ են եղել, խոսքը գնում է այդ մարդկանց մասին, խոսքը գնում պլյուս տրանել մեր թոշակներին էլ կտրել են, իսկ մեր թոշակները ինչ իրավունքով են կտրել, ասենքան հանցագործություն է կատարվել Հայաստանի Հանրապետությունում, խոշոր հանցագործություն, որը որ այսպես ասած մեր իշխանությունները են թողած, որ դա տենց էլ պետք է լինի, էլի էս ուրիշ ոչ մի բան չի։ Գոյատեմ աշխատում ենք, աշխատավարձ ենք ստանում, տենց գոյատեում ենք, բայց դա երկար չի կարա գնա, պետք է շուտ հարցին լուծում տան, որպեսզի ուզում են հարցին լուծում տան, կարան են հարցին լուծում տալու ձևեր էլ կա, ինձ սովորական մի հատ զին կոմիսարատում գնանք հաշվարում ենք, մի հատ թող մենք ներկայացնենք, թող մեր թոշակներ տան, մնացած մարդկանցն են։ Գոյատեում ենք մեր երևանցի ինկերների։